պետքի հստակեցնեմ, որ որպես մարդու իրավունքների դաշտում աշխատողանց, ես պետքի հստակեցնեմ, որ նայելով ադրբեջանական մամուլը, կայքերը, պեսի տպավորություն է ստեղծում և որ ամեն ինչ ինչ արվում է, այդ թվում իդեպ և Բելոռուսիայի պաշտոնական անձանց հայտարարությունները, այդպես է ստացում, որ իրենք ամեն ինչ արել են, օրենքի համաձայն, օրենքի տարի համաձայն, և բերվում են, այդպես մերկապարանոս չէ նրանց հայտարարությունները, նրանք բերում են այդ մեջբերումները իրենց օրենսդրության և Քիշնևի կոնվենցիայի, որը որ ԱՊՀ-ի երկրների այդպիսի դեպքերի համար, այսպես կոչված ավիդեչի ի պրավավոյ պոմիշի պրի ուգալովնը ձիլախ, պաստորին ստասում է, որ ամեն ինչ օրենքով է։ Ես հիշեցնեմ այդ առումով Ռամին Սաֆարովի դեպքը, երբ որ անգամ Հայաստանում շատերը կարծում են, որ այն ինչ որ արվել է, չի հակասում միջազգային իրավունքի սկզբունքներին և նորմերին, որովհետև ասում են, դե անձը այն երկրից է, ու ճիշտ է նրան փոխադրելը։ Իրականում դա այդպես չի, միջազգային իրավունքի սկզբունքներն ու նորմերը բոլորովին նրանց ոչ միայն ոգին, այլև տարը չի կարող խրախուսել այդպիսի երևույթներ, որոնք որ ուղղակի խոսում են մարդու արժանապատվության հանդեպ այդպիսի արհամարանք և ուղղակի նորմերի, գրած նորմերի, ոչ թե չգրված նորմերի ոտնահարում, մասնավորապես բոլոր պայմանագրերը, որոնք կնքվել են 1990 թվականից հետո, համապատասխանում են առնվազն ձևական դե յուրե, համապատասխանում են ՄԱԿ-ի տիպային պայմանագրի, որտեղ որ նշված են շատ հստակ, իմպերատիվ, որպես իմպերատիվ նորմ, այն դեպքերը, երբ որ այդպիսի տեղափոխումը կամ հանձնումը տվյալ դեպքում, ընդունելի չի և արգելված է, պատկերասեք հենց այդպես են անվանվում է իմպերատիվ նորմ, և այդ իմպերատիվ նորմերի մեջ ուղղակի գրված է այն, ինչ որ և եվրոպական կոնվենցիայի մեջ, որ երբ որ կա ոչ թե քաղաքական հանցագործություն, այլ քաղաքական հանցագործության հետ առնչություն ունեցող որևէ դեպք, մեկ, երկրորդը, երբ որ կա կասկած հիմնավորված, որ այդ անձը համապատասխանորեն պաշտպանված չի լինելու և կարող է ենթարկվի կտանքների, դաժան վերաբերմունքի կամ արժանապատվությունը նսեմացնող վերաբերմունքի։ Ես այդքանով սահմանափակվեմ, չմանրացնենք այդ նորմերը, պետք է հստակեցնենք, որ այս բոլոր նորմերի խախտումով է տեղի ունեցել Լապշինի հանձնումը։ Եթե անդրադառնանք անգամ ադրբեջանի սահմանադրությանը և Բելոռուսիայի սահմանադրությանը, ապա այն հոդվածը, որով ինքը դատապարտվում է այսպես կոչված կոչերի համար պետական կարգը տապալելու կամ փոխելու և այլն, ապա անգամ առաջի հայտարարությունների մեջ Ադրբեջանը օգտագործել էր ռուսերեն կայքի մեջ «վիսկազվանիե» խոսքը, այլ ոչ թե «պրիզիվ», այսինքն արտահայտություն, այլ ոչ թե «կոչ»։ Դա այդ մեկ, և երկու պետությունների սահմանադրությունների մեջ են ամրագրված է խոսքի ազատությունը և կարծիքի արտահայտման առարկան։ Այնպես որ բոլոր ես կխնդրեի շատ դուք քննադատաբար, կրիտիկական մոտեցում ցուցաբերեք, երբ որ ընթերցում եք այդպիսի նյութերը, անպայման համապատասխանությունը ստուգեք, որևէտեւ որևէ տարր չկա մի անգամ ստորակետով, որը թույլ տար և օրինական համարվեր, այլ չեմ ասում իրավական, այսինքն և օրենքին է հակասում որոշ առումով և իրավունքին ամբողջական առումով այդ հանձնումը։ Եվ մինչև անգամ այն ինչ որ բոլորը արդեն կարծես թե աշխարհում մեկ տարածվեց, թե ինչպես է իջնում ինքնաթիռից, ինչ վիճակով են իրեն հանդիպում, կարծես թե Բեն Լադեն համար երկուսի հանդիպումն է կազմակերպված, այսինքն արդեն այդ իսկ արժանապատվությունը նսեմացնող և ինչպես այդ բոլոր նյութերում գրված է, եթե կա հիմնական կասկած, որ այդ անձի վիճակը կամ դրությունը
կարող է վնաս վի։ Այսինքն այստեղ արկա այն ամեն ինչը եւ բոլորովին որևէ մի կասկած չկար Բելարուսում։ Իդե Բելարուսան պետք է ասեմ այն պետություններից է, որը որ միշտ բարձանքով գրում է, որ ինքը ՄԱԿ-ի հիմնադիր անդամներից է, եւ այդպես էլ կա, դե յուրա այդպես է։ Այսինքն մենք ունենք գործ ուղղակի, ես կասեի կեղծ քաղաքականացված, որովհետեւ անգամ հերահար քաղաքական նպատակներով եթե դիտարկենք, դրանք չեն արդարացվում այդպիսի մոտեցումը։ Տվյալ դեպքում դա ընկերական, տղայական, ասեմ, ինչպես ասեմ, այդ հարաբերությունների երկու նախագահների, երկու պետությունների նախագահները, որոնք որ այնքան հերոյ են մարդու իրավունքների պաշտպանության եւ ընդհանուր առմամբ այդ գաղափարախոսության պաշտպանությունից։ Այսինքն մենք գործ ունենք բոլորովին այլ քաղաքական տարածքի հետ, այդպիսի քաղաքագիտության մեջ կա հասկացություն, քաղաքական ժամանակ եւ քաղաքական տարածք։ Մենք փաստորեն 21-րդ դարում, կարծես թե ոչ այդքան հետամնաց տարածքում աշխարհագրական առումով, ունենք երկու սև, կարելի է սև ներկել այդ երկու պետությունների տարածքները մարդու իրավունքների պաշտպանության առումով։ Դրանք այն տարածքներն են, որտեղ արհամարվում են ոչ միայն միջազգային նորմերն ու սկզբունքները, այլ սեփական սահմանադրությամբ ամրագրված մարդու իրավունքները։ Այսքանով։ Ես մի քիչ ավելի մասնավորեմ իրավական խնդիրը, իսկապես արդարացի նշվեց, որ տվյալ հարաբերությունները կարգավորվում են նախև առաջ լոկալ առումով, ուրեմն փոխ իրավական փոխօգնության մասին, այսպես ավելի հակիրճ ասենք, Շինյուրան կոնվենցիայի շրջանակներում, ինչպես հայտնի է, Ադրբեջանը ուրեմն մեկսագրում է լավ շունի նպատմամբ երկու հանցավոր արարք, մեկը դա այն կոչերն են, որոնք Ադրբեջանը դիտարկում է որպես իրեն տարածքային ամբողջականության դեմ ուղված կոչեր, եւ երկրորդ խնդիրը կարող է դառնալ, որ Ադրբեջանը դիտարկում է Լեռնային Ղարաբաղի տարածքը իրեն պետության տարածք, եւ այդ տարածքն ուղղորձելը համարում է իր սահմանների ապօրինի հատուկ։ Այս առումով երկու խնդիր ունենք։ Նախ այդ Քիչենյովյան կոնվենցիան մի սկզբունք է ամրագրում, որ այն արարքը, որը որ դիտարկում է տվյալ պահանջող պետությունը հանցավոր, պետք է նաև լինի հանցավոր Բելարուսի քրեական օրենսդրության համապատասխան։ Ուրեմն կոչերի առումով մենք ստեղ ունենք խնդիր, նման ուրեմն հոտված Բելարուսի ուրեմն քրեական օրենսգրքում նախատեսված չէ, այսինքն Բելարուսի քրեական օրենսգրքում նախատեսվում է, որ այն գործողությունները, որոնք որ վտանգում են ազգային անվտանգությունը Բելարուսի, Ադրբեջանի քրեական օրենսգրքով նմանատիպ հոդված կա, սակայն ստացվում է, որ մի պետությունում կա, մյուսում չկա։ Այստեղ արդեն ունենք իս խնդիրը, եւ Քիչենյովյան կոնվենցիայի համատեքստում կարող ենք ասել, այստեղ արդեն իսկ ուսում ենք ուրեմն արտահանձման ոչ իրավաչափ լինելու մասին։ Հաջորդ խնդիրը կանում է նրանում, որ նույն Քիչենյովյան կոնվենցիայի համատեքստում տվյալ արարքը պետք է համարվի տվյալ պետության տարածքում հանցավոր։ Ադրբեջանի քրեական օրենսգիրքը նախատեսում է, որ ապօրինի սահմանահատումը դիտարկում այն արարքը, եթե սահմանահատումը կատարվում է պահպանվող սահմանի իմաստով։ Մեզ քաջատեղեք ենք նախ առաջինը, պետք է ասենք, որ Լեռնային Ղարաբաղի տարածքը երբևէ չի հանդիսացել Ադրբեջանի տարածք, սա այն տեսակետն է, իր եթե ավելի մասնավորեցնենք իրավական տեսանկյունից, ակնհայտ է, որ մուտք գործելը, այսինքն Հայաստանի կողմից այն սահմանի իմաստով, որը որ սահմանակից է Հայաստան Լեռնային Ղարաբաղ, այստեղ ակնհայտ է, որ Ադրբեջանի իշխանությունների կողմից այդ տարածքը չի վերահսկում, հետևաբար այդ սահմանը չի վերահսկում, հետևաբար նույն ուրեմն Ադրբեջանի քրեական օրենսդրության լույսի ներքո եթե դիտարկենք, այս արարքը հանցավոր համարել չի կարող։ Մյուս խնդիրը կանում է նրանում, ինչպես ճիշտ արդարացի նշեց Տիկին Ալավերդյանը, անձը չի կարող, անձի հանձնումը չի կարող իրականացվել, եթե այդ հանձման հիմքում դրված են քաղաքական կամ խոսքի ազատության իրացման անձի իրավունքները, այսինքն մենք պետք է գիտենք, որ Լավշինը հանդիսանում է բլոգեր եւ իրականացնում է որոշակի առումով նաեւ ուրեմն լրագրողական գործունեություն, այսինքն մի շարք ուրեմն ամսագրերի համար ինքը նյութ է հրապարակում, եւ ըստ էության իրացրել է իր խոսքի ազատությունը եւ արտահայտել է որոշակի հայացքներ։
Եվ այդ հայացքների իրացման կապակցությամբ է վերջինս ենթարկվում համապատասխան զրկանքների։ Ուստի այս պարագայում մենք չենք կարող խոսել, որ այդ հանձնումը պետք է իրավաչափը իրականացնել։ Ասեմ, որ Հայաստանի Հանրապետության Փաստաբանների Պալատը, ուրեմն այս խնդրի ծագման առաջին օրվանից ի վեր, ուրեմն ակտիվ համագործակցում է Բելարուսի փաստաբանների հետ եւ Լավշինի հարազատների հետ, եւ թե զրկված լինելով իրավական ամիջական օգնություն ցուցաբերելուց, մենք ցուցաբերում ենք խորհրդատվական օգնություն, մասնավորապես մի շարք փաստաթղթեր են կազմվել եւ ուղարկվել Լավշինի հարազատներին համապատասխան իրավական գնահատականներով, որտեղ որ նշել ենք, որ արտահանձնումը միանշանակ իրավաչափ չէ։ Մյուս ամենակարևոր խնդիրը, որ ես ստեղ տեսնում եմ, սա նախադեպային նշանակությունն է։ Պաստորեն ստացվում է, որ քաղաքական իրենց պահանջմունքները, թե իրավաչափ է գետ քաղաքականությունը, թե ոչ, դա հարցի մյուս կողմն է։ Այս պահանջմունքները բավարարելու նպատակով պետությունները օգտագործում են համապատասխան իրավական լծակներ, ու կարելի ասել սևդո իրավական լծակներ, և որպեսի բավարարեն իրենց պահանջմունքները։ Եվ այս նախադեպը կարող է շահութանգավոր լինել, և կարծում եմ, որ միջազգային հանրությունը պետք է համապատասխան գնահատական տան, և համապատասխան կառույցները նույնպես այդ գնահատականը պետք է տան, որտեղ մենք նմանատիպ իրավիճակներում ունենք մի շարք պետություններ, ունենք Ռուսաստանի Դաշնության և Ուկրաինայի հարաբերությունները, Ռուսաստանի Դաշնություն, Վրաստանի հարաբերությունները, և բազմաթիվ երկրներ կան, որոնք որ ունեն ուրեմն նմանատիպ կոնֆլիկտային իրավիճակներ, և այս մեխանիզմները հետագայում կարող են օգտագործվել, ուրեմն նույնպես այս պահանջմունքները բավարարելու առումով։ Պրոցեսուալ առումով մենք նույնպես այդ խնդիրներ ունենք, այն առումով, որ մենք համարում ենք, որ պրոցեսը հանձնման տեսանկյունից նույնպես իրավաչափ չի իրականացվել Բելարուսում, մասնավորապես փաստաբանների ուրեմն հայտարարությունների համապատասխան իրենք ժամանակին հնարավորություն չեն ունեցել ծանոթանալ ուրեմն Լավշինի արտահանձման հետ կապված ուրեմն պատրաստող փաստաթղթերի, բացի այդ ուրեմն պահանջը, որը որ ներկայացվել է Ադրբեջանի Հանրապետության կողմից, այնտեղ հիմքում դրված է մի դատարանի որոշում, հետագայում այդ դատարանի անվանումը փոխվում է մեկ այլ դատարանով, բացի այդ ուրեմն մենք ունենք ստեղ մեկ այլ խնդիր, Բելարուսի ուրեմն Հանրապետության նախագահանում է որոշակի հայտարարություններ այն պարագայում, որ երբ որ գործը դեռ, այսինքն հանձնման որոշումը դեռ ենթարկվում է դատական ստուգման, մասնավորապես գտնվում է գերագույն դատարանում, գործը քննվում է, և այս պահին նա արդեն անում է կանխակալ այսպիսի մոտություն, ինչ է Լավշինը դեռ հանձնված չէ, իրեն պետք է հանձնել օրենքով, այսինքն արտահայտելով հստակ դիրքորոշում։ Այս առնչությամբ, որպեսզի կանխվի Լավշինի գործողությունները, մենք աջակցեցինք համապատասխան օգնությամբ, մասնարարպես մի բողոքի նախագիծ պատրաստեցինք ՄԱԿ-ին, որտեղ կա մի ընթացակարգ, որը հնարավորություն է տալիս այս գործընթացը կասեցնել, հաշվի առնելով այն դիտարկումները, որոնք որ ուրեմն մենք ներկայացրել ենք, և այդ դիտարկումները հիմնավոր են, որպեսզի այդ գործողությունները կասեցնեն, բայց ցավոք սրտի ուրեմն բողոքը ներկայացվեց ՄԱԿ, բայց չհասցրեցին այդ բողոքի քննությունը իրականացնել, կարծում եմ, երբ Լավշինը արտահանձվեց։ Սեր։ Ես ավելի մանրամասն չէի ուզենա խոսել, թե ինչպիսի գործողություններ պետք է անեն, և վերջո սա նաև պաշտպանության ռազմավարությունը, և այստեղ աշխատում են որոշակի փաստաբաններ, հա, բայց ըստ իս իմ սուբյեկտիվ կարծիքը կարող եմ ասել, որ մարդու իրավունքների եվրոպական դատարանում անհրաժեշտությունը կա, որպեսզի դիտարկենք ոչ թե Բելարուսի գործողությունները, այլ Ադրբեջանի գործողությունները, որովհետև գիտենք, որ Բելարուսը ուրեմն չի անդամակցում այստեղ, և ՄԱԿ արդեն ներկայացվել է այդ բողոքը, և ՄԱԿ-ի շրջանակներում պետք է այս խնդիրը դիտարկեն։ Ուրեմն, ասեմ, Հայաստանի Հանրապետությունը այս պրոցեսում